Գավառ համայնքի Կարմիր գյուղ բնակավայրի Հունան Ավետիսյան փողոցում հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Արդեն կատարվել են հին շերտի քանդման, հողահարթեցման և ներքին ջրահեռացման համակարգի կառուցման աշխատանքները։ Այժմ միաժամանակ ընթանում են խճալցում և ասֆալտապատում։ Կարմիր գյուղի Հունան Ավետիսյան փողոցի երկարությունը կազմում է 1264 մետր։ Կատարվել են 866 գծամետր ներքին ջրահեռացման աշխատանքներ, 4400 քառակուսի մետր ավազը և խիճը տեղադրվել են, այսօր տեսնում եք կատարվում են արդեն այդ հատվածում ասֆալտապատման աշխատանքները։ Հունան Ավետիսյան փողոցի բնակիչները դժվարանում են հիշել, փողոցը երբևէ հիմնանորոգվել է, թե ոչ։ Փոխարենը շատ ոգևորված են կատարված աշխատանքներով և անհամբեր սպասում են դրանց ավարտին։ Հիմա որ տեսնում եմ հսկայածավալ աշխատանքը, որոնք և բարեկարգում են, և լայնացնում են փողոցները, և գեղեցիկ են, և մեր կյանքի որակն են փոխում, և կա ոգևորություն, և շնորհակալական խոսքի կարիք կա, կարծում եմ հիմա, շնորհակալություն այն բոլոր կազմակերպություններին և աշխատողներին, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի մեր կյանքը բարելավեն և մենք ապրենք արժանապատիվ ձևով։ Նախագծով նախատեսված ավազակոպճային շերտը և խճի շերտի հաստությունը և ասֆալտի հաստությունը, որակը բավարարում են, որ այն երկար տարիներ ծառայի մեր ժողովրդին։ Փողոցը հիմնանորոգվում է Գավառի 2025 թվականի սուբվենցիոն ծրագրով, պետություն համայնք համատեղ ֆինանսավորմամբ։ Ծրագրի արժեքը 160 միլիոն դրամ է, որը համամասնաբար տրամադրվելու է պետական և համայնքի բյուջեներից։ Ալվարդ Մանուկյան, Գավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։